Այսպես Յուքոմը 5G-ին հասցրեց 9 քաղաք։ Ուզում եմ ասել կամ ինչու՞ չէ աստարարել, որ մեր 5-րդ ցերունդի կամ 5G ցանցի առաջին փուլի առաջին մասը արդեն այսօր Դիլիջանից նոյեմբեր 1-ից արդեն հանձնված է շահագործման 9 քաղաքներում, եւ այս քաղաքները, ինչպես ասեցի, Դիլիջանը, Գյումրին, Սպիտակը, Արտիկը, Վանաձորը, Աբարանը, Չարենցավանը, Ձագացորը եւ Ստեփանավանը։ Իսկ դա նշանակում է, որ այս քաղաքներում ավելի արագ ու արդյունավետ կկարողանան իրականացնել տվյալների փոխանակումը։ 5G-ի գործարկումն առհասարակ նոր փուլ է Յուքոմի մարզային ենթակառուցվածքների արդիականացման ծրագրում, որի նպատակն է ապահովել ավելի բարձր արագություն և հասանելի կապ ընկերության բաժանորդների համար։ 5G կամ 5-րդ ցերունդի ցանցի գործարկումը մեզ համար մեծ կայլ է դեպի տվային նոր իրականությունը, որն առանցքային է մեր ընկերության տեսլականի համար։ Ինչ խոսք, մեր նպատակն է բաժանորդներին ապահովել լավագույն տվային փորձը, ել ավելի արագ ինտերնետով, ինֆորմացիայի ել ավելի մեծ ծավալների հետ աշխատելու հնարավորությամբ։ Եվ մենք հասկանում ենք, որ 5-րդ ցերունդը կամ 5G-ն պարզապես արագ ինտերնետ չի, այն կարևոր շարժիչ ու ուժ է, որը նորարարության ու տնտեսական զարգացման նոր հնարավորություններ կբացի Հայաստանում։ Այս 9 քաղաքում նոր արագ ինտերնետից կարող են օգտվել շարժական կապի կանխավճարային, հետվճարային և կորպորատիվ սակագնային պլանների բոլոր բաժանորդները, եթե ունեն 5G ցանցի հետ համատեղելի Android կամ iOS օպերացիոն համակարգերով աշխատող սմարթֆոն։ Յուքոմից պատմում են, ակտիվ աշխատանքներ են տարվում Samsung ընկերության հետ իրենց սմարթֆոններում եւս 5G հասանելիության ակտիվացման ուղղությամբ։ Իսկ այս առաջին փուլի ավարտը նշանակում է, որ շուտով կմեկնարկի երկրորդ փուլ քաղաքների նոր խումբ, որտեղ եւս Յուքոմի թիմը կարճ ժամանակահատվածում կհասցնի արագ ինտերնետի հասանելիությունը։